Ադրբեջանի զինված ուժերը կրակ են բացել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Վարդենիսի զորամասի, ինչպես նաև օդուժեն կիրառել դիրքերի ուղղությամբ Վարդենիսում քաղաքացիական ավտոբուս է այրվել ԱԹՍ-ի հարվածից, զոհեր եւ վիրավորներ չկան, ավտոբուսը դատարկ է եղել։ Ներկայացնում ենք սահմանային իրավիճակը 12:00-ի դրությամբ։ Արցախի սահմանին ամբողջ գիշեր ընթացել են համառ մարտեր։ Հակառակորդը զրահատեխնիկայի, ԱԹՍ-ների, ռետանու հուշկու կրակի տակ փորձել է հարձակումներ իրականացնել, հատկապես հյուսիսային և հարավային ուղություներով, և կրակելով մոտ 60 զինծառայողի և զգալի թվով զրահատեխնիկայի կորուստներ հետ է շփրտվել։ Մասնավորապես հարձակողական գործողությունների ընթացքում առանձին ուղություներով օգտագործում են TOS-1A ծանր հրետանային համակարգեր։ TOS Smerch և մեծ տրամաչափի այլ համակարգերի կիրառումը փոխում է ռազմական գործողությունների տրամաբանությունն ու ծավալը, այն բարձրացնելով նոր մակարդակի։